նստի, նստի, Բերժերակ ջան, տենանք ոնց ես, ինչ կա։ Վիսիկ ջան, մի հատ սիգարետներս բեր։ Ինձ մոտ առանձնապես ոչ մի նորություն չկա։ Դու պատմի, ինչի Գերմանիայից վերադարձար։ Եղնիկ ջան, մի հատ էլ մոխրամոմ բեր։ Ախպեր ջան, Գերմանիայում մեր նման գործանող աշխատող տղեկի չեն սիրում։ Իսկ ինչով էր զբաղվում։ Ապեր, մի հատ մեծ սուպերմարկետ կար։ Մերսի, ձգնիկ ջան։ Եղնիկ ջան, մեզ երկու հատ էլ սուրճ, հա։ Հա։ Մի հատ մեծ սուպերմարկետ կար Գերմանիայում։ Մտնում է այդ սուպերմարկետից, 20 եվրոյով առնում է պաշկեն, բերում է իմ մոտ, հատիկը 1 եվրոյով վաճառում է։ Բա քո շահավորն էր։ Ոնց։ Բա նալոգովին գալիս էր, եկամտը հարկ չէի տալի։ Ինչի՞։ Հապա եկամուտ չունեի, որ դուս տայի։ Համլետ ջան, այնպես հաճելի է, որ արդեն 10 տարի ամուսնացած եք, բայց մինչև այսօր այդ կրակը կա, սերը կա, մինչև այսօր կնոջդ այդպիսի քնքուշ բառերով ես դիմում։ Ապեր, արի մոտիկ ասեմ։ Մի քիչ ամոթ բան ա եղել։ Ճիշտն ասած, անունն եմ մոռացել։